Բարի օր հարգելի հետևորդներ, եթերում ABC լուրերի ժամը 15-ի թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ, նախ կարևորը համառոտ։ Նախընտրական պայքարը Հայաստանում շարունակվում է փոխադարձ մեղադրանքների և դատական գործընթացների ուղեկցությամբ, ինչու է ուժեղ Հայաստանը դատի տվել հանրային հեռուստաընկերությանը։ Ընտրությունից 3 շաբաթ առաջ քննարկվում է վարորդական իրավունքի վերականգնման հարցերը, ինչ է խոստացել Փաշինյանը վարորդական իրավունքից զրկված քաղաքացիներին։ Մեծամորում Նիկոլ Փաշինյանի քարոզարշավն անցել է լարված մթնոլորտում, զոհված զինծառայողի մայրը Փաշինյանից պատասխաններ է պահանջել։ Մոսկվան շարունակում է կոշտ ազդակներ ուղարկել Երևան, ինչ ընտրության առաջ կարող է կանգնել Երևանը։ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովից հետո քննարկվում են ոչ միայն քաղաքական արդյունքները, այլև ծախսերը, որքան գումար է ծախսվել միջոցառման համար։ Տարածաշրջանում փոխվում են ոչ միայն քաղաքական դաշինքները, այլև տնտեսական ճանապարհները, ինչու է աճում Թուրքիայի ակտիվությունը Հայաստանի ուղղությամբ։ Լիբանանն ու Իսրայելը հրադադարը երկարաձգել են։ Նախընտրական պայքարը Հայաստանում շարունակում է ուղեկցվել փոխադարձ մեղադրանքներով ու դատական գործընթացներով։ Ուժեղ Հայաստան կուսակցությունը հայտարարել է, որ զրպարտության համար դատական հայց է ներկայացրել հանրային հեռուստաընկերության դեմ։ Պատճառը մայիսի 3-ի լրատվական թողարկումն է, որտեղ ըստ կուսակցության սխալ տեղեկություն է տարածվել, թե ընդդիմության միասնական թեկնածուն Ռոբերտ Քոչարյանն է։ Ուժեղ Հայաստանը պահանջում է հրապարակային հերքում, հիշեցնելով, որ իրենց վարչապետի թեկնածուն Սամվել Կարապետյանն է։ Նախընտրական լարված ֆոնին Երևանում արձանագրվել է ևս մեկ միջադեպ։ Մետրոպոլիտենում քաղաքացիական պայմանագիր կուսակցության պաստառի վրա X նշան դնելու համար բերման են ենթարկել կանադահայ Շողիկ Շահբազյանին։ Նրան ժամեր շարունակ պահել են ոստիկանությունում, ապա ազատ արձակել։ Տեղեկությունը հայտնել է փաստաբան Ռուբեն Մելիքյանը։ Փաստաբանի խոսքով կնոջ նկատմամբ նախաձեռնվել է քրեական վարույթ քարոզչությանը խոչընդոտելու հոդվածով։ Կանխատեսումս ճիշտ էր, կարճ ժամանակ գրառումից հետո անծանոթ մեկ այլ համարից զանգ եմ ստանում, հավանաբար քննիչի համարն էր, առանց միանգամից փոխանցում են։ Տիկին Շողիկին, որը ասում է, որ այդ պահին իրեն ազատում են, կարգավիճակը ոնց որ թե ձերբակալված, այդպես էլ լավ չհասկացանք, լավ բացատրությունից պարզ չեղավ, ամեն դեպքում որպես վկա հարցաքննած են եղել եւ անհասկանալի է, թե ինչ քրեական հոդվածով։ Քարոզարշավին խոչընդոտել ասեց ոնց որ թե Սերգեյի հետ ենք, Սերգեյն էլ եկավ ասավ, քարոզարշավին խոչընդոտել, քարոզարշավին խոչընդոտելը ինչ կապ ունի, ասենք առանձին վարչական իրավախախտում կա, քարոզչական նյութերը վնասելու հետ կապված, ինչ նշանակում քրեական, աբսուրդ էլի։ Մարդ, որը որևէ մեկը չի ճանաչում Հայաստանում, մենակ է ապրում, չասեմ տարիքով տիկին, մեզնից մի քիչ տարիքով երևի մեծ։ Եվ տենց էլի վերցրել էին հեռախոսները վերցրել են, այս մարդն ասում ախր ես հեռախոսով առանց հեռախոս ինչ կարամ անեմ, ինչ բանկային ինչ-որ բաներ, հավելվածներ, ամեն ինչ էլի։ Հեռախոսահամարներ, վաղ պայմանավորվածություններ, աշխատանք, չգիտեմ։ Սենց բաներ է տեղի ունենում, էլի հիմա այդ կինը իմ համարը չունենար, չգիտեմ էլ որտեղից ուներ, չզանգահարել, այս դեպքի մասին չենք իմանա։ Իսկ քարոզարշավի ընթացքում քաղաքական ուժերը շարունակում են խոսել ոչ միայն ներքաղաքական պայքարի, այլև անվտանգության և խաղաղության թեմաների մասին։ Արագածոտնում ընտրողների հետ հանդիպման ժամանակ ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը հայտարարել է, որ խաղաղությունը պետք է լինի ոչ թե բանավոր խոստումների, այլ հստակ գրավոր փաստաթղթի տեսքով։ Նա անդրադարձել է նաև գերիների խնդրին, սահմանային իրավիճակին և Ադրբեջանի հայտարարություններին, նշելով, որ հասարակությունը չգիտի, թե իրականում ինչ պայմանների շուրջ են ընթանում բանակցությունները։ Այսօր մեր ասենք թե տղաները, զինվորները գերի են, նախագահները գերի են, գեներալները գերի են ու մենք խաղաղություն ենք բերել։ Ամբողջ սահմանի վրա Ադրբեջանի զորքեր նստած թելադրանքով
Մենք այդ բանի պես ապրում ենք, որ երբ ինչ պետք է ասեն, ինչ պահանջ դնեն, կատարեն, եթե չէ պատերազմը։ Ասում են, տես բան չի եղել, ես ասեմ 2025 թվականի դեկտեմբերի 25-ին կա ամեն ինչ էլ կա, որ Ալիևը ասում է, որ արագացեք իմ ժողովուրդը պետք է գա բնակվի։ Տանկերով չեն գալու, գալ են ավտոբուսներով, բայց եթե հանկարծ մեկին նեղացեցիք, զորքը բերելու եմ շարեմ։ Որը դա ինստինկտյան ժողովուրդ ջան, ես ասեմ, ես այս երկրում ծնվել մեծացել եմ, այս երկիրը սիրում եմ, ինչ որ արել եմ, իմ երկրի համար ոլորտը լսել եք, տեսել եք, որ ոլորտը միայն մի ոլորտ սպորտն են վերցրել, որ ասենք թե 8 տարի մեդալ չեղե, սպորտմեն չեղե, սա գնացել է։ Այսօր միակ ոլորտն է երկում, որ կարաս հպարտանաս, ասես, բայց էլի իմ ուզածով չի, որ բոլոր գյուղերում սպորտ դպրոց պետք է լինի, որ երեխան փողոցից կտրվի։ Դպրոց եք սարքեխի գյուղերում, ասենք սպորտ դպրոց, որ երեխան փողոցից կտրվի, որ առողջ սերունդ ունենան։ Առաջնայինը, ես ասեմ, դպրոց են կառուցել, լավ են արել, իհարկե անհրաժեշտ է, բայց հիմնականում պետք է լիարժեք ճիշտ օգտագործի գումարները։ Քարոզարշավի օրերին իշխող ուժի ուշադրության կենտրոնում կարծես մայրաքաղաքային խնդիրներն են, բայց հատկանշական է, որ բողոքները լսելի են դառնում հենց քարոզարշավի ժամանակ։ Երևանում շաբաթներ շարունակվող խցանումների, տրանսպորտային կոլապսի եւ քաղաքացիների դժգոհության ֆոնին իշխանությունը երթուղի է դուրս բերել 45 նոր տրոլեյբուս։ Ստացել ենք 45 նոր տրոլեյբուսներ, մինչ այս մենք երկու խմբականակ էինք գնել, 15 եւ եւս 15։ Եվ այս անգամ գնել ենք 45 միանգամից նոր տրոլեյբուսներ, որով որ ամբողջական մեր տրոլեյբուսային հին պարկը փոխարինում ենք նոր տրոլեյբուսներով։ Այսինքն հուսահատության տրոլեյբուս էլ չենք ունենում։ Այո, ռետրո, իրենց հուսահատության չկոչենք, իրանք այդքան վատը չեն, ռետրո տրոլեյբուս։ Բայց նոր ասում եք կարող է մի հատ տենց լավ վերականգնենք, ռեստավրացիա անենք, կամ միգուցե այլ ֆորմատով սրճարանի կամ գրադարանի ֆորմատով պահենք, այդ ամբողջապես մեր տրոլեյբուսային պարկը փոխվում է այս նոր որակյալ լավ տրոլեյբուսներով, որոնք որ առանց գծերի նույնպես երթևեկում են մոտավորապես 60 կիլոմետր։ Պարոն Ավինյան, ես ճիշտ եմ հասկացել, որ մենք այս խմբականակը ձեռք բերելու որոշում կայացրել ենք նախորդ խմբականակների աշխատանքի արդյունքը վերլուծելով եւ արձանագրելով, որ տրոլեյբուսները ռեալ Երևանում կաշխատեն։ Այո, միանշանակ տրոլեյբուսների մեր գծերը կենսունակ են, տրոլեյբուսները կաշխատեն։ Նախընտրական փուլում Նիկոլ Փաշինյանը խոստումներ է տվել նաև այն վարորդներին, որոնք նախկինում տարբեր խախտումների, այդ թվում ալկոհոլ օգտագործած վիճակում մեքենա վարելու պատճառով զրկվել էին վարորդական իրավունքից։ Փաշինյանը հայտարարել է, որ նրանք հնարավորություն կունենան առանց նոր քննության վերականգնել վարորդական իրավունքները։ Որ տարին բան արիք, որ պահին վերականգնվեց, այդ տարվա համար վերականգնված վարորդին տրվում է ոչ թե 13 բան, այլ տրվում է 6 բան։ Իրոք է սպասեք, եթե այդ մի տարվա ընթացքում չի զրկվում, բանից իրավունքից չի զրկվում, արդեն վերադառնում է սովորական լիարժեք ռեժիմի, այսինքն 13 բալով։ Մի րոպե։ Եթե այս 13 բանից հետո էլի ինչ-որ պատճառ զրոյանում է, այսինքն զրկվում է, դրանից հետո արդեն ոչ մի տարբերակ չկա, առանց քննության հնարավոր չի լինում վերականգնել։ Հետաքրքիր է նաև, որ քարոզարշավի ընթացքում տեսախցիկներից չեն վրիպել նաև իշխանության ներկայացուցիչների բացահայտ նվերները։ Տարածված տեսանյութերում երևում է, թե ինչպես են զինծառայողի եւ երիտասարդ աղջկա փոխանցվում նվերներ, այդ թվում թանկարժեք ֆոտոխցիկ։ Իսկ դա ընտրակաշարք չէ։ Եթե նույն քայլերն աներ որևէ այլ քաղաքական ուժ, արձագանքը նույնը կլիներ արդյոք։ Սա երկակի ստանդարտ է, թե ոչ։ Հարցերի պատասխանները Անիա Բաղյանի ռեպորտաժում։ Փաշինյանի թիկնապահը ջերմուկում է նվեր տալիս զինծառայողին։ Ոնց տուն ենք մտե դատարկ ձեռով ոչ չեն մտնելու եւ Վարչապետ, բայց ես ինչու ասի։ Չէ, մեզ թող գնանք արդեն։ Թող գնանք։
Տիգրան Ավինյանն էլ Երևանում ֆոտոխցիկ է նվիրում եւ առաջին սելֆին անում Լիլիթի հետ։ Քարոզարշավի ընթացքում օրենքի խախտում չէ արդյոք իշխող ուժի ներկայացուցիչների արարքը։ Տիգրան Ավինյանը չի հերքել, որ նախընտրական շրջանում նվեր է փոխանցել երիտասարդ աղջկան։ Factor TV-ին էլ մանրամասներ է պատմել։ Այդ խոսքը մանկական մեր սանի մասին է, որին այցելել եմ երևի 1.5 տարի առաջ եւ ֆինանսավորում էինք փոխանցել համապատասխան մանկատուն, որպեսզի այդ տեսախցիկը գնվեր եւ չէր գնվել, մենք նորից գնում արեցինք բացարձակապես նախընտրական որևէ քարոզարշավի հետ կապ չունի։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ցուցակի падգամավորի տեխնացուն նախընտրական փուլում նվեր տալը խնդրահարույց չի համարում։ Ասում է, խոսքը մի բանի մասին է, որը 1.5 տարի առաջ պետք է տեղի ունենար։ Դանիել Իոաննիսյանը մեկնաբանելով Տիգրան Ավինյանի մասնակցությամբ տեսախցիկի նվիրատվության դեպքը, ասում է. իրենց համար առերևույթ խնդիր կա, բայց առանցքային հարց կա բարձելու։ Լիլիթը չափահաս է թե ոչ։ Մենք համարում ենք, որ այդտեղ առերևույթ քրեական օրենսգրքով արգելված արարք կա։ Այդուհանդերձ, եթե կարծես որ Լիլիթը 18 տարեկանը լրացած չի, կամ ընտրությունների պահի դրությամբ, այսինքն 10 տարի լրացած չի լինելու, այդտեղ ուրեմն քրեական օրենսգրքով արգելված արարքի տարեր չկան։ Տիգրան Ավինյանի մամուլի քարտուղար Արտյոմ Կարապետյանը մեծ զրույցում ասաց, որ Լիլիթը 2006 թվականին է ծնվել։ Աղջիկը, որ Ավինյանից նվեր է ստացել ընտրությունից օրեր առաջ, 20 տարեկան է, կարող է մասնակցել ընտրությանը։ Աղջկա տարիքը պարզելուց հետո փորձեցինք նորից խոսել Դանիել Իոաննիսյանի հետ, սակայն վերջինս չպատասխանեց։ Հակակոռուպցիոն կոմիտեն տեղեկացրել է, որ ուսումնասիրում է Ավինյանի կողմից նախընտրական շրջանում երիտասարդ աղջկան ֆոտոխցիկ նվիրելու դեպքը։ Քրեական օրենսգրքի 221-րդ հոդվածում սևով սպիտակին գրված է. ընտրությունների կամ հանրաքվեի նշանակման պահից մինչև արդյունքների ամփոփումը արգելվում է թեկնածուների, կուսակցությունների դաշինքի, նրանց ներկայացուցիչների կամ նրանց անունից գործող անձանց կողմից ընտրողներին նվերներ, գումար, ապրանք կամ ծառայություններ տրամադրել, նույնիսկ բարեգործության անվան տակ։ Օրենքը վերաբերում է նաև արտոնյալ պայմաններով որևէ աջակցություն ցուցաբերելուն կամ դրա խոստմանը։ Միակ բացառությունը քարոզչական փոքր նյութերն են, որոնց արժեքը չի գերազանցում 3000 դրամը եւ դրանց վրա կա թեկնածուի կամ կուսակցության նշանը։ ԿՊԱ-ական Տիգրան Ավինյանի նվիրած տեսախցիկը ըստ երևացող կադրերի թվային տեսախցիկ է։ Արտաքինով շատ նման է Sony Compact ZV-1 կամ Cybershot RX100 շարքի մոդելներին, որոնց գինը սովորաբար մոտ $700-ից $900 սահմանում է կախված վիճակից եւ կոմպլեկտացիայից։ Հայաստանյան շուկայում կամ օգտագործված տարբերակների դեպքում արժեքը կարող է լինել մոտավորապես 250-ից 400 հազար դրամ։ Բարեգործության արգելքը խախտելու դեպքում նախատեսվում է 3-ից 6 տարվա ազատազրկում։ Իսկ ինչ մեկնաբանություն ունի հակակոռուպցիոն կոմիտեն Փաշինյանի եւ թիկնապահի զինծառայողին համատեղ նվեր բերելու դեպքի մասին։ Այստեղ բարեգործության արգելքը խախտվել է։ Կոմիտեն չի արձագանքում, իսկ Դանիել Իոաննիսյանն ասում է, պետք է պարզել ինչ կա այդ տոպրակի մեջ։ Այս նվերների ֆոնին ընդդիմադիր ուժեղ Հայաստան կուսակցության անդամ Գոհար Ղումաշյանը հիշեցրել է իրեն ձերբակալելու, խափանման միջոց ընտրելու օպերատիվ գործողությունները։ Ես հեռուստացույց եմ խոստանում քաղաքացուն, արդյունքը աղմկոտ ձերբակալություն եւ քրեական գործ, ընտրակաշարքի մեղադրանքով։ ՔՊ նախընտրական ցուցակի падգամավոր Տիգրան Ավինյանը Լիլիթին ֆոտոխցիկ է նվիրում, արդյունքը սիրուն տեսանյութեր, PR եւ լիակատար լռություն իրավապահների կողմից։ Հարց 1. Արդյոք Ավինյանին գաղտնալսել են։ Հարց 2. Ինչու սա ընտրակաշար կամ բարեգործական արգելքի խախտում չէ։ Հարց 3. Սա երկակի ստանդարտ է, թե ոչ։ Ղումաշյանը ԿՊԱ-ականներին օրենքի առաջ արտոնյալ է համարել, իսկ իր նկատմամբ կատարվածը քաղաքական հետապնդում։ Անի Աբաղյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Իսկ Նիկոլ Փաշինյանի քարոզարշավը 3 մեծամորում անցել է լարված մթնոլորտում։ Նրան մոտեցել է Ազատ գյուղի զինվորական կացարանի հրդեհի հետևանքով զոհված 15 զինծառայողներից մեկի մայրը։ Սևազգեստ կինը Փաշինյանից պատասխաններ է պահանջել։ 8 տարի երեխա պահեցի, տվեցի ես բանակին, ուրայի մեր երեխեն, ինչի տարակ 15 երեխու վառեցիք, բերեցիք տվեցիք իմ երեխու, պողդիք տարակ, իմ երեխեն միակ կչացած ատամչուկ, դիաբերանի մեջ, իսկ դուք 12 հասկեց իմ երեխեն արդուր ա եղել,
10-20 պակաս դեպի եղելա, ասել են մի կոպեի բաժակով, որ ես կովրա բենզին լցեմ, դու կվարվես, ես էլ չեմ վարվի, ինչի 15 երեխու վարիք, Ինչն է, տիկին, պատասխան դու ուր այն պատասխան տամ, ոչ մի արի, ես դուք ավարտեք, դուք ավարտեք, դուք ավարտեք, դոշ տված, դպրոցի մոտից ով գնացեք, դպրոցի մոտից իմ երեխեն, ձեզ, ես էլ եմ ընտրել, երկու անգամ ձեզ եմ ընտրել, բայց անիծում եմ այն օրը, որ ես ձեզ ընտրի, որտեղ դուք իմ երեխի մահվան պատճառը դարանք, դուք սպանիկ է 15 երեխուն ու այսօր եկել եք, ասում եք թոշակ բարձրի մանկապարտեզ սարքի, դպրոց սարքի, ինչի համար եք դպրոց սարքը, որ թուրքերը գալ լծվեն, դու դրա համար, ես չեմ ուզում իմ քյոր բայրեղեն թուրքի բաժին դառնա։ Արմավիրում անցկացված հանրահավաքում հնչել են կոշտ քաղաքական գնահատականներ։ Փաշինյանը կրկին անդրադարձել է նախկին նախագահներին, գործարարներին եւ ընդդիմադիր ուժերին, նրանց մեղադրելով պատերազմի վտանգ ստեղծելու համար։ Նա միաժամանակ քննադատել է Ռուսաստանին, հայտարարելով, թե Մոսկվան դավաճանել է Հայաստանն ու Արցախը։ Նրանք ուզում են սպանել մեր 9 ամսյա խաղաղությունը։ Նրանք խոսում են, թե մենք ի վիճակի չենք հոգ տանել մեր 9 ամսյա մանուկի նկատմամբ։ Նրանք ուզում են բերել երաշխավորներ, որոնք 2020 թվականին, 2020 թվականին, 2022 թվականին, 2023 թվականին դավաճանեցին Հայաստանին եւ դավաճանեցին Ղարաբաղի ժողովրդին։ Նրանք էլի ուզում են բերել այդ երաշխավորներին Հայաստանի ժողովրդին հերթական անգամ թնդանոթի միզ դարձնելու համար։ Երևանից հնչող մեղադրանքներին զուգահեռ Մոսկվան շարունակում է կոշտ ազդակներ ուղարկել Հայաստան։ Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը հայտարարել է, որ Հայաստանը վաղ թե ուշ ստիպված կլինի ընտրություն կատարել Եվրասիական տնտեսական միության եւ Եվրամիության միջև։ Նրա խոսքով Ռուսաստանը չի կարող անտարբեր հետևել, թե ինչպես է Երևանը ԵԱՏՄ-ի հնարավորություններից օգտվելով միաժամանակ խորացնում հարաբերությունները Եվրամիության հետ։ Իհարկե, ինչպես բազմիցս ասել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, մենք կհասկանանք հայ ժողովրդի ցանկացած ընտրություն։ Նրանք խոսում են Եվրամիությանը մերձենալու իրենց ցանկության մասին։ Մենք բազմիցս ասել ենք, որ ԵԱՏՄ-ին եւ ԵՄ-ին անդամակցությունն անհամատեղելի է։ Հայաստանը շատ լավ հասկանում է դա։ Ինչ որ պահի նրանք ստիպված կլինեն նման ընտրություն կատարել, եթե որոշեն դա անել։ Սա մեկ օրում նման երկրորդ հայտարարություններ։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարն էլ է անդրադարձել այս հարցին։ Ռուսաստանում բաց տեքստով են խոսում այն մասին, որ Հայաստանի բազմավեկտոր քաղաքականությունն այլևս հավասարակշռված չեն համարում։ Մինչ Երևանը հայտարարում է, որ եվրոպական ուղղությունը չի նշանակում ԵԱՏՄ-ից դուրս գալ, Ռուսաստանը փորձում է հասկանալ, վերջնականապես որ ճանապարհն է ընտրելու Հայաստանը։ Նախընտրական քարոզով է զբաղված Փաշինյանը եւ չի մասնակցի մայիսի վերջին Ղազախստանում կայանալիք ԵԱՏՄ գագաթնաժողովին։ Այս առիթով Մոսկվայից հերթական կոշտ ակնարկն է ուղղվել Հայաստանին։ Երևանը կարող է կորցնել Եվրասիական տնտեսական միության շրջանակում ունեցած բոլոր արտոնությունները, հաշվի առնելով, թե ինչպես է Արևմուտքը, հետևելով որոշ այլ ԱՊՀ անդամների օրինակին, փորձում ենթարկեցնել Հայաստանին եւ խզել Հայաստանի փոխշահավետ տնտեսական առևտրային եւ ներդրումային կապերը ԱՊՀ եւ ԵԱՏՄ գործընկերների հետ։ Օդում կախված հարցեր կան, որ պետք է քննարկել Ղազախստանում, հավելել է Լավրովը։ Պաշտոնական Մոսկվայի պահանջը Հայաստանից մեկն է՝ ընտրությունը Բրյուսելի կամ Մոսկվայի միջև, որի պատասխանը Նիկոլ Փաշինյանը շարունակում է ձգձգել։ Ռուսաստանի նախագահը բավականին հստակ կարծում եմ հայտարարեց, որ առաջիկա գագաթնաժողովում ճիշտ կլինի, որպեսզի Հայաստանը իր դիրքորոշումը հստակեցնի։ Ես կարծում եմ հատկապես հիմա Ռուսաստանի համար սա է ամենակարևոր եւ ռազմավարական առումով ամենաառաջնահերթ խնդիրը Հայաստանի հետ հարաբերություններում։ Ինչու Երևանը մինչև հիմա չի ընտրում կողմերից որևէ մեկին։ Պատճառը միայն տնտեսությունը չէ։ Նախընտրական փուլում հակառուսական հռետորաբանությունը իշխանության համար նաև ներքաղաքական գործիք է, կարծում են քաղաքագետները։ Այս փուլում հակառուսականությունը իշխանության համար խաղում է որպես նախընտրական քարոզարշավի էլեմենտ։
Իշխանությունը փորձում է դրա միջոցով հավաքել այն ընտրազանգվածի ձայները, ովքեր հակակրանք ունեն Ռուսաստանի Դաշնության նկատմամբ։ Սակայն նույն իշխանությունները նաև հասկանում են Հայաստանի տնտեսությունը չափազանց խորն է կապված ԵԱՏՄ շուկայի հետ։ Ռուսաստանից էլ արդեն ոչ միայն հայտարարություններ են հնչում, այլև ուղիղ սահմանափակումներ են կիրառվում հայկական մի շարք ապրանքների մուտքի եւ իրացման վրա։ Պրոշյանի կոնյակի լիցենզիայի հնարավոր զրկումից մինչև ջերմուկի միլիոնավոր շշերի վաճառքի արգելք։ Այս հայտարարություններին պետք է չափազանց լուրջ վերաբերվել, քաղաքագետն է պնդում։ Որոշակի ապրանքատեսակներ արդեն հարգելվում են Ռուսաստան մուտք գործել, լարսում խոչընդոտներ կան եւ այդ ամեն ինչը գնալով ավելի է խորանալու եւ պատճառը Հայաստանի գործող կառավարության քաղաքականությունն է։ Կրեմլը կարող է ուժեղացնել ճնշումը, իսկ այդ ճանապարհին Մոսկվայի հիմնական լծակը տնտեսությունն է։ Ստեփան Դանիելյանի տվյալներով Հայաստանից արտահանվող գյուղմթերքի մոտ 98%-ը իրացվում է ԵԱՏՄ երկրներում, հիմնականում Ռուսաստանում, իսկ ալկոհոլային խմիչքների արտահանման շուրջ 78%-ն է բաժին ընկնում նույն շուկային։ Հայաստանի համախառն ներքին արտադրանքի 38%-ը կապված է Ռուսաստանի կամ ԵԱՏՄ-ի հետ հարաբերություններով։ Եվրոպական միության հետ, ամբողջ Եվրոպական միության 27 երկրի հետ դա մոտ 10%-ն է։ Այսինքն սա նշանակում է, որ որևէ կերպ փոխարինել այդ վնասները, որ կլինեն Ռուսաստանից Եվրոմիության հետ, դա հնարավոր չի։ Իսկ դա իր աղետալի արդյունքներն է ունենալու Հայաստանի տնտեսության վրա։ Բայց եթե Մոսկվան իսկապես դժգոհ է Երևանի քաղաքականությունից, ինչու պարզապես չի գնում ամենակոշտ ճանապարհով, Հայաստանի անդամակցությունը ԵԱՏՄ-ին դադարեցնելով։ Արա Պողոսյանի կարծիքով Ռուսաստանը դեռևս շահագրգռված է Հայաստանն իր ազդեցության գոտում պահելով։ Ռուսաստանում լավ են հասկանում, որ Հայաստանը ԵԱՏՄ-ից դուրս գալու պարագայում ուղղակի ճգնաժամային իրավիճակում կհայտնվի, տնտեսական բավականին վատ վիճակ, էներգետիկ վատ վիճակ, ինչը այս պահին հավանաբար գործիք է ազդեցություն գործելու Հայաստանի իշխանությունների վրա։ Իսկ վերընտրվելու դեպքում Փաշինյանի քաղաքական հռետորաբանության կտրուկ փոփոխություն է լինելու, հավաստիացնում է քաղաքագետը։ Կտեսենք շատ ավելի փափուկ հռետորաբանություն, չեմ բացառում, որ նաև կփորձեն այսպես մեղմել Ռուսաստանի հետ հարաբերությունները, հատկապես ԵԱՏՄ-ից դուրս գալու առումով, այսպես փորձելով հանգստացնել գործընկերներին, որ Հայաստանը չի պատրաստվում դուրս գալ։ Լավրովի հայտարարությունից առաջ Պուտինն էր ապրիլի 1-ին եւս մեկ անգամ հիշեցրել ԵՄ-ԵԱՏՄ կարևոր ընտրության մասին։ Իսկ այդ պատասխանը Պուտինի պնդմամբ պետք է որոշվի ոչ թե Մոսկվայում կամ Բրյուսելում, այլ հունիսի 7-ի ընտրություններին Երևանում։ Սեդակ Յուրեղյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։ Այս ֆոնին Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ՏԱՍ-ի հետ հարցազրույցում հայտարարել է. Երևանը հասկանում է, որ Եվրամիության եւ ԵԱՏՄ-ի միջև միաժամանակ գտնվելը երկարաժամկետ հնարավոր չէ։ Նրա խոսքով, եթե նման որոշման անհրաժեշտություն առաջանա, այն պետք է կայացնեն Հայաստանի քաղաքացիները։ Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունների տնտեսական կողմին անդրադարձել է նաեւ Պետդումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինը։ Նա հայտարարել է, որ 2025 թվականին երկու երկրների ապրանքաշրջանառությունը նվազել է ավելի քան 45%-ով, իսկ ԵԱՏՄ-ից Հայաստանի դուրս գալը կարող է երկրի տնտեսությանը հասցնել միլիարդավոր դոլարների վնաս։ Փորձագետների գնահատականներով ԵԱՏՄ-ից Հայաստանի դուրս գալը կարող է արժանալ երկրի ՀՆ-ի 15-ից 20%-ի կորուստ, առնվազն 5 միլիարդ դոլար։ Հայաստանի Եվրամիությանն անդամակցելու ձգտումների մասին խոսակցությունների ֆոնին մեր երկրի հետ ապրանքաշրջանառությունը 2025 թվականին կտրուկ նվազել է 45.4%-ով, եւ այս բացասական միտումը պահպանվում է։ Բացի իրացման հսկայական շուկա մուտք գործելուց, Հայաստանը արտոնություններ է ստացել էներգետիկայի ոլորտում։ Մեր երկիրը Հայաստանին գազ է վաճառում 1000 խորանարդ մետրի դիմաց 177.5 դոլարով։ Այդ նույն ժամանակ Եվրոպայում գինը կազմում է 633 դոլար 1000 խորանարդ մետրի դիմաց։ Հայաստանի արտահանման 25%-ը բաժին է ընկնում Ռուսաստանին։
Եվրոպական ուղղության շուրջ քննարկումները Հայաստանում ակտիվացան հատկապես Երևանում անցկացված Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովից հետո։ Սակայն հանրային ուշադրության կենտրոնում էր ոչ միայն քաղաքական օրակարգը, այլև միջոցառման կազմակերպման համար կատարված ծախսերը։ Համալիրի վարձակալությունից մինչև տեխնիկական ապահովում ու մշակութային ծրագրեր։ Թե որքան է արժեցել եվրոպացի առաջնորդների այցը Հայաստանի համար, պարզել է Սեդա Գյուրեղյանը։ 24 միլիոնանոց զուգարաններ, 36,000 դրամանոց համակարգիչներ, 120 միլիոնանոց բացման արարողություն։ 1.6 միլիարդ դրամ կամ 4.3 միլիոն դոլար է ծախսվել պետբյուջեից եվրոպացի առաջնորդներին ընդունելու համար։ Փորձագետները նման մեծ միջոցառման համար տրամաբանված են համարում ծախսված գումարի չափը։ Միայն հավելելով, դա փաստացի ներդրում էր միտված Նիկոլ Փաշինյանի վերընտրմանը։ Գումարով չեմ չափում, եվրոպական այդ համայնքի գագաթնաժողովը Հայաստանում ուներ միայն մեկ նպատակ՝ Նիկոլ Փաշինյանի ընտրարշավի մաս դառնալ։ Իսկ ընտրարշավի մաս եվրոպական համայնքը դարձել է ոչ միայն գագաթնաժողովի շրջանակում։ Գագաթնաժողովից հետո քաղաքի պաստառների վրա եւ սոցցանցերի գովազդներում հաճախ է հանդիպում Նիկոլ Փաշինյանը պատվիրակների ու ղեկավարների հետ, ինչը որպես ԿՊ քարոզարշավի մաս է հրամցվում։ Այսպես են դաշնակիցներ ձեռք բերում ու դիվանագիտություն կառուցում։ Եթե Նիկոլ Փաշինյանը նման ներդրումներով Եվրոպային օգտագործում է վերընտրվելու համար, Եվրոպան Փաշինյանի հետ կապված ավելի լայն նպատակներ ունի՝ ռուսական ազդեցության թուլացում, ինչի մասին երկու կողմն էլ բացահայտ են խոսում։ Եվրամիության համար սակայն կարևորը ոչ թե այն է Երևանը սերտ կաշխատի իրենց հետ թե ոչ, այլ Եվրամիության համար կարևորն այն է կարող են թելադրել Երևանին իրենց նարատիվները թե ոչ։ Եվ այս առնչությամբ ուժերի կամ իրերի այն դրությունը, որ կա այսօր, բնականաբար իրենց համար առավելագույն ձեռնտուն է եւ չեն ուզի, որպեսզի դա հաղթի։ Միջոցառման կազմակերպումը վստահվել է Factory Production-ին։ Սա մեկ անձից գնման եղանակով այս ընկերության հետ կնքված 13-րդ պայմանագիրն է։ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում 63 միլիոնով վարչապետի աշխատակազմը վարձել է մարզահամերգային համալիրը, բայց սա ամենը չէ։ 1.6 միլիարդից ամենախոշոր ծախսերը եղել են 280 միլիոն մարզահամերգային համալիրի տեխնիկայի, 264 միլիոն համալիրի դահլիճների տեղաբաշխման, 120 միլիոն բացման հանդիսավոր արարողության համար, առանձին 102 միլիոն էլ բացման գույքն ու տեխնիկան ապահովելու համար։ Եվրոպացի հյուրերի ընթրիքն ու ճաշի համար մատուցված ֆուրշետը դվինի հանդիսությունների սրահում Հայաստանի բյուջեի վրա արժեցել է 24 միլիոն դրամ, իսկ պաշտոնական ընթրիքի մշակութային եւ տեխնիկական մասը 72 միլիոն։ Այսպիսով նման մասշտաբի միջոցառումներն ու մեծ ծախսերը փորձագետների պնդմամբ փաստացի ներդրում են դարձել Նիկոլ Փաշինյանի եւ քաղաքացիական պայմանագրի վերարտադրման համար։ Սեդա Գյուրեղյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։ Աշխարհում փոխվում են ոչ միայն քաղաքական դաշինքները, այլև տնտեսական ճանապարհները։ Այս ֆոնին տարածաշրջանում առավել ակտիվանում է Թուրքիան, ինչը փորձագետների գնահատմամբ կապված է նոր լոգիստիկ ուղիների եւ ազդեցության պայքարի հետ։ Խոսքը տարածաշրջանի ապագա քարտեզի եւ վերահսկողության պայքարի մասին է։ Անի Աբաղյանն է ներկայացնում։ Թուրքիան հայտարարել է Հայաստանի եւ Թուրքիայի միջև ուղիղ առևտրի մեկնարկի համար բյուրոկրատական նախապատրաստական աշխատանքներն ավարտելու մասին։ Այս հայտարարությունից հետո վերլուծական դաշտում կրկին ակտիվացել են քննարկումները։ Արդյոք Անկարան պարզապես առևտրի մասին է խոսում, թե ավելի լայն տարածաշրջանային նախագծերի։ Անկարան ակտիվորեն խոսում է միջին միջանցքի մասին, որը Չինաստանը, Կենտրոնական Ասիայի, Կասպից ծովի, Ադրբեջանի եւ Թուրքիայի միջոցով Եվրոպային կապող լոգիստիկ շղթան է։ Եվ հենց այս ֆոնին հարցեր են առաջանում. որքանով են հայ-թուրքական առևտրի ուղղությամբ բյուրոկրատական նախապատրաստական աշխատանքների ավարտն ու տարածաշրջանային լոգիստիկ ծրագրերը փոխկապակցված։ Թուրքիան ասում է, գիտեք, ես վերացնում եմ սահմանափակում, այսինքն ես թույլ եմ տալիս իմ առևտրային կազմակերպություններին կամ ընկերություններին, ուղղակի հայկական ռեզիդենտ ամսացող ընկերությունների հետ գործակցել կրկել, բայց լոգիստիկան դրանից չի փոխվում։ Այսինքն կարող է հայկական ռեզիդենտ ամսացող ընկերությունը պայմանագիր կնքի Թուրքիայի որևէ ընկերության հետ, բայց ապրանքը, այսինքն ապրանքի տեղափոխման դեռնափոխադրման լոգիստիկան երթուղին նույնն է։ Թուրքիա, Վրաստան, Հայաստան։ Դա միջին միջանցքետ որևէ աղերս չունի։
Նախընտրական այս փուլում Թուրքիայի քայլի նպատակը քաղաքացիական պայմանագրին աջակցելու եւս մեկ ձև է, նշում են զրուցակիցներս, բայց Թուրքիայի նպատակները հեռուն տանող են։ Երբ տարածաշրջանում անվտանգային վակուում է տեղի ունենում, սա դարավոր այսպես է եղել Հարավային Կովկասը։ Հիմնականում Հարավային Կովկասը 3 գերտերությունների մրցակցության դաշտն է։ Իրանի, ժամանակի Օսմանյան կայսրության կամ Բյուզանդյան կայսրության եւ արդեն հետո Ռուսաստանի։ Հիմա Իրանը զբաղված է իր խնդիրներով, Ռուսաստանը իր խնդիրներով, որոնք երկուսն էլ առաջացել են Ամերիկայի Միացյալ Նահանգների դրդմամբ։ Հետևաբար մնում է տարածաշրջանում Թուրքիան, որ այս վակուումը պիտի լրացնի։ Եվ որովհետև Թուրքիան նաև պետք է Միացյալ Նահանգներին միջին միջանցքը վերջնականապես գործարկելու համար։ Ռուս-ուկրաինական պատերազմից հետո Չինաստանից Եվրոպա տանող հյուսիսային երթուղին կորցրել է իր նախկին կայունությունը, իսկ իրանական ուղղությունը շարունակում է բախվել արևմտյան սահմանափակումներին։ Եվ այս ֆոնին գնալով մեծանում է միջին միջանցքի կարևորությունը։ Էրդողանը բաց տեքստով ներկայացնում է, որ Սյունիքով անցնող ճանապարհը Թուրքիայում դիտարկվում է որպես ավելի մեծ արևելք-արևմուտք լոգիստիկ շղթայի մաս։ Զանգեզուրի միջանցքի բացումը ռազմավարական զարգացում կլինի միջին միջանցքի համար։ Հարությունյանն ընդգծում է. Սյունիքը Հայաստանի համար ունի նույն նշանակությունը, ինչ Հորմուզի նեղուցը Իրանի համար։ Իրանը գիտակցում է, որ Հորմուզը երաշխավորում է իր գլոբալ դերակատարումը։ Նույնը պետք է գիտակցեր Հայաստանի գործող իշխանությունը, որ չի գիտակցել 8 տարի է, նշում է Խոսրով Հարությունյանը։ Իջև Սյունիքը ինչ կոնտեքստով ուզում եք։ Ինչպիսի փաթեթավորումով դիվանագիտական ուզում եք ներկայացրեք, օտար երրորդ երկրների վերահսկողությանը իստրիպես դա է նշանակում։ Դա նշանակում է ուղղակի զիջել մեր ռազմավարական կարևորության կարևոր դիրքերը։ Հայաստանի համար շահավետ տարբերակը Մեղրին չէ, այլ Բաքու, Ղազախ, Իջևան, Դիլիջան, Վանաձոր, Գյումրի, Կարս երթուղին։ Ըստ Հարությունյանի, այս տարբերակն ավելի կարճ է, տնտեսապես ավելի շահավետ եւ Հայաստանին տալիս է ոչ միայն տարանցիկ, այլև անվտանգային դեր։ Իսկ հարցին, որքանով է այս տարբերակն իրատեսական արդեն շրջանառվող թրիփ նախագծի պայմաններում եւ արդյոք դա չի հանգեցնի գերտերությունների նոր բախման, Հարությունյանը պատասխանում է. խնդիրը ոչ միայն ճանապարհն է, այլ այն, թե ով եւ ինչ պայմաններով է բանակցում։ Ես առաջարկում եմ ավելի կարճ ճանապարհ, ավելի վստահելի եւ լոգիստիկ ժամանակակից պահանջներին բավարարելու համար նման ներդրումներ ենթադրող բեռնափոխադրումների երթուղի։ Ինչու՞ պետք է Տրամպը ասի ոչ, ես դրան դեմ եմ։ Եթե ասում է ոչ դրան դեմ եմ, նշանակում է Տրամպը ոչ թե նպատակ է հետապնդում օգտագործել մեր հնարավորությունները մեզ նույնպես նպաստելով լուրջ դերակատարումներ առաջնորդը բացառապես իր Թուրքիայի, Բրիտանիայի եւ Ադրբեջանի շահերով, որը հակասում է նպատակներին։ Ըստ Խոսրով Հարությունյանի, եթե Հայաստանը ներգրավի իր առաջարկած երթուղով, ապա Չինաստանը կդառնա այդ ճանապարհի անխափան աշխատանքի շահառու, ինչը կարող է ստեղծել լրացուցիչ աշխարհաքաղաքական հետաքրքրվածություն Հայաստանի կայունության նկատմամբ։ Անի Աբաղյան, Տարոն Ղանդիլյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Միջազգային լարվածության ֆոնին Միացյալ Նահանգները հայտարարում է. Իսրայելի եւ Լիբանանի միջև հրադադարը կերկարաձգվի եւս 45 օրով։ Reuters-ի փոխանցմամբ Վաշինգտոնը վերջին բանակցությունները գնահատել է արդյունավետ եւ հայտնել, որ կողմերը հունիսի սկզբին կրկին կվերադառնան բանակցային սեղան։ Չնայած հրադադարին, երկրում իրավիճակը շարունակում է անկայուն մնալ։ Իսրայելական հարվածներն ու Հեզբոլահի պատասխան գործողությունները չեն դադարում։ Միջազգային մյուս զարգացումները ռեպորտաժում։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը չինացի գործընկերոջ Սի Ցզինփինի հրավերով կայցելի Չինաստան հայտնում են Կրեմլից։ Այցի ընթացքում առաջնորդները կքննարկեն երկկողմ հարաբերությունները եւ համապարփակ գործընկերության ու համագործակցության ամրապնդումը։ Սի Ցզինփինն էլ ընդունել է Վաշինգտոն այցելելու Թրամփի հրավերը։ Հիշեցնենք, որ Թրամփի Պեկին այցի ժամանակ Միացյալ Նահանգների նախագահը Սի Ցզինփինին հրավիրել էր նահանգներ։ Պեկին այցելությունից հետո Թրամփը պատմել է, որ եղել է Սի Ցզինփինի Պեկինյան նստավայրում եւ որ մարդիկ երբեք նման գեղեցկություն չեն տեսել։ BRICS երկրների արտգործնախարարների հանդիպումն ավարտվել է առանց միասնական հայտարարության, հիմնական տարաձայնությունը եղել է Իրանի շուրջ դիրքորոշումների պատճառով։
Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆայևը հանդիպել է Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկի հետ։ Աշխատանքային հանդիպումը տեղի է ունեցել Կազանի միջազգային տնտեսական ֆորումի շրջանակում։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են երկկողմ տնտեսական հարաբերությունները, ինչպես նաև ապրիլի 16-ին օկուպացված Կովսականում կայացած Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև տնտեսական համագործակցության միջկառավարական պետական հանձնաժողովի 24-րդ նիստի արդյունքները։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը Աստանայում Ղազախստանի նախագահ Կասիմ Ջոմարտ Տոկաևի հետ հանդիպումից հետո տեղեկացրել է, որ քննարկել են էներգետիկ ոլորտում համագործակցության հնարավորությունների լայն շրջանակ, աստղաջրածնային հանքավայրերի շահագործումից մինչև հանքանյութերի տեղափոխում։ Նա խոսել է էներգետիկ անվտանգության հիմքերն ամրապնդելու, էներգիայի աղբյուրները դիվերսիֆիկացնելու մասին։ Ղազախստանի Մեջլիսի падգամավորը լրագրողներին բողոքել է, որ իր աշխատավարձը չի բավականացնում առօրյա ծախսերի եւ երեխաների խնամքի համար։ Նրա խոսքով նա կնոջը խնդրել է եւս աշխատանք փնտրել։ Կոնգոյի Դեմոկրատական Հանրապետության արևելքում Էբոլա է բռնկվել, գրանցվել է վիրուսով վարակման մոտ 246 դեպք եւ 65 մահ։ Հիմնականում ոսկու արդյունահանմամբ զբաղվող Մոնգվալո եւ Ռուամպարա քաղաքներում։ Հնարավորության դեպքում աշխատեք տնից, խուսափեք ավելորդ արտասահմանյան ճանապարհորդություններից, գնեք ավելի քիչ ոսկի, սպառեք ավելի քիչ վառելիք։ Արդեն 3 ամիս մերձավոր արևելքում տիրող իրավիճակի ֆոնին Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդին հնդիկներին կոչ է արել ավելի զուսպ ապրել եւ քիչ գումար ծախսել։ Նման կոչ վարչապետը վերջին անգամ արել էր COVID-19 համավարակի ժամանակ։ Սադամ Ակարյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեր սոցիալական բոլոր ցանցերում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք, ABC լուրերի գլխավոր թողարկումը ժամը 18-ին է, կհանդիպենք։